Ողջույն եւ բարեկալուց 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է բժիշկ Հայկ Մանասյանը, բժիշկ ողջույն։ Բարև ձեզ։ Մեր զրույցը ուզում եմ սկսել մի շատ տարօրինակ հարցից, որը գեներացվել է հենց ձեր դեմ, ձեր ուղղությամբ։ Մարդիկ, ինչպես ձեզ, այնպես էլ ինձ, քանի որ ես եմ հաճախ, բավականին հաճախ ձեզ հետ զրուցում, այսպիսի մի հարց եմ դնում, թե ինչու է բժիշկը անթադ իր բուն գործը թողած, իր մասնագիտությունը թողած, խառնվում այլ ոլորտների մեջ, օրինակ քաղաքականության մեջ, փիլիսոփայության մեջ, պատմության եւ կարծիքների հայտնում խորը մասնագիտական գիտելիքներ չունենալով, օրինակ քաղաքագիտությունից։ Ինչպես կարձագանքեք այս բավականին տարօրինակ հարցին, ինչու է բժիշկը բժշկությունը թողած, խոսում քաղաքականությունից եւ քաղաքագիտությունից։ Կարծում եմ տարօրինակ չի, շատ օրինաչափ հարց է, եթե հաշվի առնենք ով է այդ հարցը տալիս։ Այդ հարցը տալիս են մարդիկ, ում արժե համակարգում հայ ազգը մտավորականություն չունի, ում արժե համակարգում խոսալու իրավունք ունեն միայն իշխանություն ունեցող մարդիկ, օլիգարխները, քաղաքական գործիչները։ Ազգը, ժողովուրդը մտավորականություն որպես այդպիսին իրենց պատկերացածով չունի։ Մի անգրագետ, անտառաճանաչ օլիգարխ կարող խոսա ինչ, այդ իրենց հայացքներն է այդպես։ Բայց օրինակ մարդ, որ բժիշկ է կամ նկարիչ, փիլիսոփ է, չգիտեմ, մտավորական, այսպիսի բան այդ մարդիկ չեն հասկանում։ Ես խոսում եմ ու հանդես եմ գալի, այո, հենց բժիշկ եմ, դրա համար խոսում եմ, եթե ես ջեբկիր լինեի, ես չէի խոսի, բայց քանի որ ես բժիշկ եմ, տասնյակ տարիներ դրել եմ իմ կայացման եւ գաղափարապես կայացման վրա, որոշակի օրինաչափություններ եմ հասկացել մարդկային փոխհարաբերությունների մեջ, սոցիումում, բնության մեջ, վերջինը իմ ստեղ մասնագիտական կրթության բաղադրիչա, ես ինձ թույլ եմ տալի խոսել որպես մտավորական։ Ավելին, երբ որ ամեն տարի տենց երրորդի օրը, այդպես են անվանում, հենց այդ մարդիկ, ապրիլի 24-ը եղերնի օրը, եղերնը 10 տասնամյակներ է տևել, բայց ամսի 24-ը հենց մենք սիմվոլիկ դարձրել ենք այն օրը, երբ որ մտավորականությանը հավաքեցին եւ սպանեցին։ Այսինքն այդ մտավորականության, այդ ազգի գլխատման հարսկացությունը այս մարդկանց մեջ չկա։ Սպանվածների մեջ մեզ թիվ էին կազմում բժիշկները։ Այո, այդ թվում բժիշկները։ Եվ ընդհանրապես ես մի բան եմ ուզում հիշեցնել, 19-20-րդ դարերում քաղաքականությամբ, հայկական միջավայրում շատ-շատ էին զբաղվում բժիշկները, եւ մեր այդ հայտնի գրողների, քաղաքական գործիչների մի զգալի մասը բժիշկներ են եղել։ Կարպի ջան, դա նորմալ է, դա այդպես պետք է լինի, բայց նորմալ է նաեւ, որ դեգրադացիան, մարդկանց ընկալումների այլանդակությունը հասնում է այն աստիճան, որ մարդիկ զարմանում են, մարդիկ չգիտեն, որ ազգը ունի մտավորական, ազգը ունի մտավորականություն, ես չգիտեմ քանի հոգի։ Կարող է մտներով չի անցել, օրինակ բժիշկներն է մտավորական, օրինակ մտավորական կարող ուրիշ բան են հասկանում։ Ուղեղում կա գողական, կա մենթական, կա իշխանական, կա, բայց մտավորական չկա, իրանց ուղեղում այդ հասկացությունը բացակայում է, հասկանում եք, բայց դե ուզեն չուզեն, պիտի մտնի այդ իրանց գլուխը, որը տես մի բան էլ կա, եւ նա կարա շատ ավելի գործուն ազդեցություն ունենա ազգի, պետության, ապագայի վրա, ճակատագրի վրա, որոշումների կայացման վրա, քաղաքականության որոշման վրա, քան թե նույն իշխանականը։ Թեմայի հետ կապված մի այսպիսի պնդում էլ կա, ասում են, երկիրը կզարգանա, եթե ամենքը զբաղվեն իրենց գործով։ Բժիշկը բժշկությամբ, կոշկակարը կոշկակարությամբ, լրագրողը լրագրությամբ, քաղաքական գործիչը քաղաքականությամբ։ Ну, նախ մեծ իմաստություն պետք չի այդպիսի մի սենց հերթապա շարքային միտքային։ Օրինակ, ես այս միտքը դեմագոգիա եմ համարում։ Բայց նախ ամեն մեկը պետք է իր գործով լավ զբաղվի, ոչ որ պիտի ամեն մեկը իր գործով զբաղվի, այլ ամեն մեկը պիտի իր գործով լավ զբաղվի, այնքան լավ զբաղվի, որ կողքի գործանողը կարիք չունենա գա իր բացերը լրացնելու։ Այսինքն պատշարը այնքան պետք է այդ պատը լավ շարի, որ սվաղ անողը այդ պատշարի ծուրումուր շարած պատը սվաղելու կարիք չունենա։ Նրանից հետո ներկարարն էլ այն սվաղ անողի ծուրտիկ մուրտիկը ինչ որ ձև բանը փոխհատուցելու խնդիր չունենա։ Ցավոք սրտի, մեր հանրությունում եւ մեր պետությունում ինստիտուտներն ու համակարգերը այնքան կայացած չեն եւ համակարգային սխալները այնքան արմատախիլ արված չեն, որ լավ մասնագետը միայն իր գործը անելով սահմանափակվի։
ինձ դիմաց ամեն 3 հիվանդից 1-ի 2-ի մոտ, եթե նախկինում ինձնից առաջ բժշկի են դիմել, իսկ ինձ դիմաց անձինք հիմնականում ինձնից առաջ արդեն բժշկի են դիմել, ամեն 3-ից 1-ի 3-ից 2-ի մոտ ախտորոշման վերանայման կարիք է զգացվում. Այսինքն ինձնից առաջ իր գործը արած մարդը սխալ բուժում է արել, սխալ չի ուզենա ասել, սխալ չի ուզենա ասել, համենայն դեպս նրա գործը շտկելու կարիք կա, պակասը լրացնելու կարիք կա, եթե կարիք չլինի իր մոտ չէր հայտնվի էլի, չէ, վերջում այնպես չի, որ բոլոր դեպքերում վերջում գալիս են ինձ մոտ, բայց համեն դեպս իմ կոնտինգենտը այդպեսին է. Հիմա, եթե քաղաքական գործիչ է, այսօրվա օրակարգում ես արդեն չգիտեմ, քանի ամիս դարավ թե չդարավ, չգիտեմ, մեղրի հարցն եմ թմբկահարում, որ կա մեղրի հարց, կա մեղրին լաչինի հետ փոխանակելու հարց, որտեղ մեր քաղաքական ընդդիմախոսները խոսում են միայն հարցի լաչին բաղադրիչի մասին, ամենևին անտեսելով մեղրի բաղադրիչի մասին, սրանով իսկ նպաստելով, որ տեղի ունենա մեղրի լաչինի հետ հավասարեցնելու կամ մեղրի լաչինի հետ այն հասնել է, ես ուզում եմ ճշգրտող հարց տալ։ Հիմա ես սուս եմ մնում, բա խոսացեք, դուք խոսացեք, ես նստել եմ, ես ցույց տամ, հա, 92 թվականի կարևորագույն իրադարձությունների sense մի հատ պարապչեի դեպ, իդեպ դուք ինձ համարյա չեք տենա սրճարաններում, դուք ինձ համարյա չեք դեր ժամանցային, կամ հիվանդանոցում եք, կամ ստեղ համարյա ժամանցային, կամ չգիտեմ զբաղվում եմ մասնագիտությամբ, կամ ասում եմ, կամ Facebook-ում դու երբ ես հասցնում ասում եմ հիվանդ, այ եթե դուք էլ ձեզ զրկեք ժամանցային, մեկ-մեկի համառանոց եք գնում, լավ, արցակուրթային լիքը վայելքներից դուք էլ ժամանակ մի քիչ քնեք, ուտելու վրա ժամանակ քիչ ծախսեք, դուք էլ դիքը ժամանակ կունենաք հանրօգուտ աշխատանքով զբաղվելու։ Բժիշկ Խալով ես նստել եմ քաղաքական կարևորագույն իրադարձությունների օրագիր եմ։ Դրա հետ կապված ես մի բանալի հարց եմ ուզում տալ, հարգելի բժիշկ։ Նախորդ հարցազրույցում, որը տվել եք գործընկերոջս Արտակի մոտ, մի այսպիսի միտք է արտահայտել, որ Լաչինի միջանցքը հանձնում ենք, որ այլևս Քոչյանը եւ նրա Որ չէ, հանձնելը բնական process է, որ տեղի է ունենում, որ Քոչյանը չի գա նախագահ աշխատի։ Բնական process-ի արդյունքում որ չէ։ Գիտեք, իշ պատճառ հետևանքային կապ գոյություն։ Հիմա այս միտքը սուր քննադատության ալիք բերեց։ Ճիշտ արա, ճիշտ արա։ Բսկտում էին մեր լրատվամիջոցներն ու ես իրանց տոկի եմ տվել։ Ես իրանց էլի եմ տոկի տալու, միչև իրանց խելքները գլուխները հավաքեն։ Ես այնքան եմ տոկի տալու, միչև իրենք իրերը կոչեն իրենց անունով։ Մեկը մյուսը հետ ինչ կապ ունեմ, բժիշկ, Քոչյանի նախագահ լինելը եւ Լաչինի միջանցքը։ Քոչյանը մեղրի ծրագրի առաջին բաց քաղաքական քննարկում կամ փակ բանակցային քննարկում արող անձնա։ Հերքում են։ Ո՞նց։ Իրեք քանի անգամ եմ հարցրել։ Ինքը թող հերքի, բայց իրանց բերանից դուրս եկածը եւ Օսկանյանի բերանից դուրս եկածը եւ մամուլում սպրտածը եւ մոտ կանգնած աղբյուրները այնպեսին ինչպեսին է օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ ոք չի առարկի, որ Տեր-Պետրոսյանը մոտ կանգնած աղբյուրա բանակցային գործընթացին, չէ՞, մոտ կանգնած աղբյուրները եւ ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանը, Վաղարշակ ինչան է Հարությունյանը, Հարությունյանը, այսինքն մի հոգի չի, երկու հոգի չի, երեք հոգի չի, մի աղբյուր չի, իրարից անկախ մի քանի աղբյուրներ նույն բանն են ասում, որ եղել է մեղրի, նայեք, ստեղ ես չեմ ասում ուզում էր մեղրի շրջանը փոխանակել, բայց մեղրի բառը, մեղրի եւ բաղը, բառը Ղարաբաղյան բանակցություն մի սեղանի վրա եղել է, սա հերիք է, որպեսզի մենք ասենք հհ տարածքային ամբողջականության, անձեռնմխելիության, Իրանի հետ սահմանի, ուստի հեսա ես ցույց կտամ մի քանի բան, մի քանի բան ցույց տամ, ասեք թե ինչ եք բերել ձեր հետ, ավարտեմ միտքս, այդ ամեն ինչի ամենաակտիվ գործուն եւ պիտի հոկտեմբերի 27 այս ամեն ինչի շուրջ ամենագործուն եւ առանցքային անձը դերակատարը եղել է Ռոբերտ Քոչարյանը, եւ ես պնդում եմ նոր Քոչարյանների այս տեսանկյունից, սա ես չէի թարմացնի, եթե էլի կրկնեմ, եթե Ռոբերտ Քոչարյանը Սյունիքում ձևավորված կուսակցություն դուկցակցության հետ դաշինքով չգային ենթատեքստ ունենալով Սյունիքը ռիսկի ենթարկել, ռիսկի ենթարկել, այսինքն ռուսներին հանձնել, ռուսներին տալ, չեմ ուզում վերադառնամ 21 թվականի մայիսյան, ապրիլյան օրերին, բայց եթե մի օր հրավիրեք մենակ դրա համար, ես հատիկ հատիկ ցույց տամ, թե ոնց պիտի Ալիևը ճղել միջանցք վերցներ,
Սյունիքը կտրեին բուն, Սյունիքի մարզը կտրեին մնացած Հայաստանի մարզերից, եւ այդ մնացյալ հատվածը, որ կապը կկորցներ մայր Հայաստանի հետ։ Ինչ է կանխես դա։ Իրանի արազի ափին հավաքված զորքերը եւ պատրաստական բացառապես Իրանի Միացյալ Նահանգների քաղաքական աջակցությունը դեսպանի այցելությունները որպես նշան ցույց տալով Միացյալ Նահանգների քաղաքական աջակցությունը հակառակ դեպքում միայն Միացյալ Նահանգներով հարցը չէր լուծվելու եւ միայն Իրանը միգուցե բավարար չլիներ բայց համենայն դեպս արդյունքում եղավ այն որ Ալիևը որ պիտի հարցակվեր չհարցակվեց վախեցավ ինստինկտյան Ռուսաստանն էլ չկարողացավ Սյունիքը ինչպես Արցախն է այսպես ասած Վերսը եւ Ալիևին ասման նստի, հիմա նույն սիմետրիկ ձևով Սյունիքն էին ուզում վերցնեին եւ սրան նախանշանները, մինչեւ այս օպերացիան, մինչեւ այս իրանց առաջ գալը, մինչեւ Իրանի զորավարությունները, ես Facebook-յան ուղիղ եթերով հայտարարել եմ, հիմք ընդունելով Լեռնահայաստանի մասին խոսակցությունը, Սյունած ողջուններ, ինչ կարելի է դա ասել, մեմը, հա, կամ բանը դեմոտիվատորի տարածումը խոսույթի ներմուծումը եւ Սյունիքում ինչ որ հատուկ սյունած կուսակցության ձևավորումը որը ինձ համար նշան է եղել այս իրեքը իրար հետ նշան է եղել որ մի Դոնբասը ուզում են Սյունիքում սարքեն բարեբախտաբար դա չեղավ հիմա ճշգրտող հարցը այդ վտանգը հիմա չեզոքացրած է դեռ ծխում է ոչ երբեք չի չեզոքացվելու այդ վտանգը Գարեգին Նժդեհի օրերից եղել է այդ վտանգը մեր օրերում շարունակվում է Եվ հիմա սրա մասին է հաջորդ ասելիքս, որ մենք պետք է վերանայենք, մենք հասկացանք, չէ՞ որ 30 տարի միֆի մեջ ենք ապրել, հորինված առասպելի մեջ ենք ապրել, բայց այդ առասպելը, որ սկսում ես գաղտնազերծել, մինչև ուր ես հասնում, հասնում ես մինչև, ես մի կտոր, ես հետո սրա մասին առանձին մի հատ կխոսամ, հասնում ես մինչև 92 թվականի ապրիլի 28, գաղտնազերծված կոնֆիդենցիալ ինֆորմացիա է, Միացյալ Նահանգները գաղտնազերծել է։ Որտեղ Օզալը Թուրքիայի նախագահ Բուշից հարցնում է Մեղրին Արցախի հետ փոխանակելու մասին։ Դեռ Շուշին չենք ազատագրել, դեռ Լաչինի միջանց բացված չի, դեռ Հայաստանը պատերազմի մեջ չի ոտքով գլխով։ Անկանոն ջոկատներ, ոչ կանոնավոր, կանոնավոր բանակ չկա, անկանոն ջոկատներ գոյա մարտեն մղում կենաց մահու, այսինքն ապրելու խնդիր են լուծում Արցախում անկանոն ջոկատներ։ Եվ Արցախը դրել է ինքնորոշման հարց։ Դեռ այս ժամանակ ՀՀ սուվերեն տարածքի վրա արդեն քննարկում է գնում։ Սա եղել է այլ Նժդեհի ժամանակվանից, բայց Նժդեհի ժամանակ խորհրդայնացումով կարծես սառեց էս ամեն ինչը, որովհետև ռուս-թուրքական այսպիսի, այսպես ամբողջ այս պատմության մեջ կարմիր թելի նման այսպեսի բան ագնում։ Ռուսներն ու թուրքերը ոչ մի կերպ չեն հանդուրժում, որ այս տարածքը, մասնապես Սյունիքը, Իրանի հետ այս սահմանը, սա պիտի լինի հայկական։ Չեն հանդուրժում։ Թուրքերը հանդուրժում են, որ դա լինի ռուսական։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Սյունիքը ահագին փոքրացել է խորհրդանանալուց հետո։ Այո։ Եվ ոչ մի դեպքում, այսինքն եւ մինչեւ խորհրդայնանալը, եւ խորհրդայնանալուց հետո, եւ պոստսովետական շրջանում ոչ մի կերպ ռուսներն ու թուրքերը, հենց Թուրքիան եւ Ռուսաստանը, հա, ասենք ասեմ, որ դա ադրբեջանցիները չեն այնտեղ։ Ադրբեջանցիները եթե միայն լինեին, նրանց հարցը լուծել հեշտ էր։ Ոչ մի կերպ չեն հաշտվում այն մտքի հետ, որ սա հայկական է եւ մնալու է հայկական։ Եվ հետխորհրդային շրջանը, մեզ թվում է, թե հետխորհրդային շրջանը սկսեց սրանով, մենք ելանք ասենք միացում, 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 ու տենց այդպես սկսեց ինչ որ Ադրբեջանի եւ ենթադրենք Հայաստանի կամ հայության միջև խնդիրը։ Այդպես չի սկսել։ Դա սկսել է Նժդեհի օրերում, Նժդեհի օրերում Նժդեհը իր փայ հաղթանակը արեց, չկարողացավ Նախիջևան պահել, չկարողացավ Արցախ պահել, բայց կարողացավ այնպիսի քաղաքական եւ ռազմավարական հաշվարկանել, որ այդ երկուսի միջև Սյունիքը պահեց։ Պահեց, թողեց Հայաստանի Հանրապետությանը, սովետներն էլ դա նպատակահարմար կթան, որ մնա, բայց միջև այդ սովետները ուրիշ խոսակցություններ են արել Թուրքիայի հետ, այսինքն եթե Նժդեհը չդիմանար, այնտեղ սովետները հետ չէին բերելու, էլի դա։ Սովետները դա չէին վերցնելու տային Հայաստանի։ Եթե սովետները չդիմանային, Նժդեհը չպահեր, դա կորում էր։ Հիմա տեսեք։ Սառեցվում է, այս 70 տարի սառած ամնում ես հարցը, պատկերացեք ֆիլմ եք նայում, այդ պահին պաուզայի վրա ես դնում։ 70 տարի հետո նորից միացնում են։ Թուրքերը սկսում են այդ նույն կետից,
Բայց դա գաղտնի խոսակցություններ են, գաղտնի փաստաթղթեր են։ Դա մենք չենք իմանում։ Մենք մի իացու, մի էլ Բուշը ինչ է պատասխանում։ Բուշը պատասխանում է, որ տեսեք ինչ հետաքրքիր, այնտեղ sense մի դրվակ կա։ Ասում է, իսկ ինչա լինելու այդ մեղրիում ապրող հայության հարցը։ Ասում է, դա այդ հայությունը պետք է այդտեղից հանվի, որովհետև հակառակ դեպքում Օզալն ասում, այս պատերազմը երբեք չի ավարտվի։ Ուրեմն մի հատ ստեղ էլ հասկանանք, որ Օզալի պատկերացումներով, եթե մի ռեգիոնում հայերը ապրում են, ու դա ունի թուրքական գերիշխանություն կատե, այդտեղ պատերազմը չի ավարտվելու։ Սա Օզալը այս փաստաթղթում ձևակերպել է։ Այսինքն, եթե Ադրբեջանի կազմում Ղարաբաղ են պատկերացնում թուրքերը, իրանք իրանց վերով խոստանում են, պատերազմը երբեք չի ավարտվում, այդտեղ հայերը չեն հանվում։ Սա ուղղակի Բուշը ամերիկացիները ասում են, մենք դեմոգրաֆիական մի քանի վերլուծություն կանենք եւ պատասխան կտանք։ Բայց մի անգամից անցնեմ եւ ասեմ, որ կներեք մայիսի Մայիսի 11-ին Շուշին ազատագրելուց 3 օր հետո տեղի է ունենում Թուրքիայի վարչապետ Դեմիրել Բուշ խոսակցություն դարձյալ։ Եվ այստեղ արդեն իդեպ թուրքերը Շուշի ազատագրումից հետո, որի հետ կապված էլի լիքը հարցեր կան, թուրքերը էլի պնդում են, որ պետք է մտնեն եւ Նախիջևանով գրավեն մեղրին։ Ադրբեջանը պնդում է, ու այս պնդումները թե միջև օգոստոս ամիս տեղի են ունենում։ Անընդ մեջ Հայաստանի Հանրապետության եղել են սպառնալիքներ, եղել է սահմանի զորքերի կուտակում, եղել են դիվանագիտական բարձրագույն, ասեք օրինակ, հա, Դեմիրելը գալիս Ալիևի հետ հանդիպում է մայիսի 28-ին 92 թվական Նախիջևանում եւ հայտարարում է. Էգեյան ծովից միջև Չինաստան մենք ճանապարհ ենք բացում։ Էգեյան ծովից միջև Չինաստան մենք ճանապարհ ենք բացում։ Հիմա, այսինքն, Մեղրի միջանցք, Զանգեզուրի միջանցք խոսակցությունը նոր չի։ Սա սրանով սկսել է Արցախյան պատերազմը։ Թուրքերը համաձայն են եղել Արցախը, հայր ջան, վերցրեք ձեզ, մենակ թե Մեղրին տվեք, մենք գիտենք ինչ կանենք։ Ու սրա մասին փոխանակ, հենց հիմա մենք բարձրաձայն ենք, վերաձևակերպենք մեր պրոբլեմը։ Հասկանանք, որ Ղարաբաղյան հարց չի եղել ըստ էության, ի սկզբանե եղել է Սյունիքը Ղարաբաղով փոխանակելու հարց։ Եվ նրանք Նիտոշտ համաձայն են, որ դու վերցնես Արցախ ու այդպես նստես։ Ոչ։ Նրանք քեզ Արցախի մեջ ներքաշում են, որ դու Արցախը վերցնես դիմացը 10 մեղրի։ Այսօր չես տա 10 տարուց կտաս, 50 տարուց կտաս, վերջ առաջ կտաս։ Օրինակ, փաստացի ապացույց Նժդեհից սառած եւ 72-70 տարի հետո վերագործարկված թուրքական ախորժակը եւ պահանջները։ Եվ ինձ թվում է, թուրքերը Միացյալ Նահանգների հետ ընդհանուր համաձայնության չգալով համաձայնության են եկել ռուսների հետ։ Ռուսաստանի հետ են եկել համաձայնության, որ հարգելիս, լավ, դու վերցրա այդ Սյունիքը, կամ դու վերցրա այդ միջանցքը, մենք կգնանք, կգանք։ 100 տարի հետո Ռուսաստանը կթուլանա ստեղից կքաշվի, իրանք այդ ժամանակ կվերցնեն։ Չի թուլանա քաշվի, զատո գիտեն, որ դա հայերինը չի։ Հայերին կտրում են աշխարհ քաղաքական այդ կարևորագույն հանգույցը լինող ֆունկցիայից, որտեղ հայկական պետականությունը ստեղ չի կարող գոյություն ունենա, եթե ստեղ որևից է դու աշխարհ քաղաքական ֆունկցիա չես իրականացնում։ Այդ ֆունկցիան միշտ մեզ համոզել են, թե դա մահակ լինելն է թուրքերի գլխին, բայց ով պիտի մահակ օգտագործեր, այդ հենց այդ մահակ օգտագործողներ ռազմավարական դաշնակիցը վերցրեց Սիրուն առևտուրը արեց վերջացրեց Ալիևի հետ, ԽԱՂԱՊՀ-ը մցրեց, Շուշին էլ հադրութով տվեց, հիմա էլ Լաչինն են կարևորում արհեստականորեն ուրճացնելով, որ հաջորդ սցենայում, հաջորդ արարում, հաջորդ սերիայում ասեն, դե տեսեք, Լաչինը կարևոր է, չէ, շատ կարևոր է, չէ, տենում եք ինչ ամենակարևոր հարցն է, չէ, Լաչինը հայության։ Մենք էլ ընդեղ դե լցել ենք, չէ, ընդդիմությունը էս 2 ամիսա Լաչինն է գոռում։ Ասում ենք, հա, դե որ այդքան ասում եք, բա կարևոր է։ Դե ասում ուրեմն Լաչինը հեսա կտանք ձեզ, ընդդեմ Մեղրիով միջանցքա բացվում։ Ընդդեմ ՖՍԲ-ի հսկողության միջանցքա բացվում։ Ոնց որ Լաչինի միջանցքը։ Հիմա հարգելիս, մտավորականը ստեղ ձեն չհանի, ի՞նչ անի։ Սպասի տեսնա, թե ինչքան են ուրճացնում Լաչինի կարևորությունը։ Գիտեք, տագնապած քննադատական արձագանքներից զատ նաև կան դրական արձագանքներ, հանդուրժողական արձագանքներ, այդ Մեղրի ճանապարհի հետ կապված, ասում են, դա ճանապարհ էլի թող լինի։ Այնքան է, դու կորցնում ես քո պետական
աշխարհ քաղաքական նշանակությունը տարածաշրջան, դու այլևս որպես պետություն պետք չես։ Եթե այդ ճանապարհը ճանապարհը լինելույթամբ է վերականգնում դերդ։ Հիմա նայեք, ինչու պիտի մենք ստեղ լինենք, հա, ինչ ենք մենք ստեղ անում։ Իրանը կապում ենք Վրաստանի հետ, դա լրիվ երկու տարբեր աշխարհներ են, հա։ Իրանը ծեց, Իրանը Եվրոպայի հետ, լավ, այդպես ասեմ։ Ուսա Իրանի համար կլինի ամենաանվտանգ ճանապարհը, ամենաանվտանգ։ Սիրիայով խիստ վտանգավոր է, Իրաքով վտանգավոր է, այնտեղ ուրիշ ճանապարհ, ծովով պիտի գնա կամ պիտի գա, Թուրքիայով կոնկուրենտ են տարածաշրջանային, Ադրբեջանի հետ իշխանը լավ լինեն, կոնկուրենտ են տարածաշրջանային։ Միակ տարածքը, որտեղ Իրանի հետ կոնկուրենտ չի, հակառակը բնական դաշնակցային շահեր կան, դա Հայաստանն է։ Այդ դուք մի բան բաց եք թողնում, Իրանը երևի թե շատ ավելի արդյունավետ Վրաստանի հետ կապվում է նաև Ադրբեջանի տարածքով։ Ասացի, Ադրբեջանը տարածաշրջանային կոնկուրենտ է, Ադրբեջանը իր համար, ինքը կուզենա Ադրբեջանին գրավի, բայց այնտեղ կա Թուրքիա, Ադրբեջանից, Ադրբեջանի համար ավելի, այսպես ասած, հրապուրիչ, հա, իսկ Թուրքիան իր համար տարածաշրջանային մրցակից է, ինքը կուզենա անցնի այն ճանապարհով, որտեղ տարածաշրջանային մրցակցի հետ ոչ մի առևտուր չի անում, կոպիտ ասած, առանց Թուրքիային վճարելու ինքը ուզում է Հայաստանում ազդի, իսկ եթե ինքը պիտի անցնի Թուրքիերի միջով, նա պիտի վճարի Թուրքիերին։ Այդ ճանապարհով անցնող գնացող ադրբեջանցիները մեր ձեռքը գերի չեն դառնալու։ Մի րոպե։ Գերի բարիբունի իմաստով չէ։ Սա առաջին առանցքը, այս առանցքից է օգտվելու հետո Հնդկաստանը, այս առանցքից են օգտվելու ահագին, այսպես ասած, այս առանցքը ոչ միայն ճանապարհ է, կարա լինի երկաթգից, ոչ միայն երկաթից կարա լինի նավթամուղ, կարա լինի գազամուղ, այս ճանապարհը, ու նայեք, այս ճանապարհի մասին, երբ որ խոսում ենք տասնյակ տարիների հեռանկարով, օրինակ, Ռուսաստանը մինչև 2042 թե 2043 թիվ երաշխավորված է, Հայաստանով ոչ մի հատ գազատար չի կարա անցնի, ոչ մի էլեկտրալար չի կարա անցնի առանց Ռուսաստանի ցանկության և շահերի։ Այդ պայմանագրով մենք մինչև 43 թիվը հանձնել ենք, 20 տարի Ռուսաստանը, այսպես թե այնպես Հայաստանում խնդիր չունի, այսպես թե այնպես Հայաստանը չի կարա Թուրքերից գազը առնի, ենթադրենք վրացիներին վաճառի, առանց Ռուսաստանի հետ համաձայնություն, կամ հոսանք ստեղ ստանա պարսկական գազից, այդ հոսանքը վաճառի վրացիներին, այսօր այդ մենաշնորը պատկանում է ռուսներին։ Բայց ռուսները այսօրվա քայլերը, որ անում են, խո չեն անում այսօրվա համար կամ 10-ը, նա անում են 2053 թվականի համար, 2073 թվականի համար, հասկանում եք։ Մի հատ այս մասշտաբների նայեք։ Մինչև գնեք ասեք, օրինակ, հա, մեր դասական բանը, ընդդիմադիրը, մինչև օր օգոստոսի 31-ը պիտի իշխանափոխություն անենք, նոր վարչապետ ունենանք, մինչև այս կարճա ժամկետ, այս Էդգար Ղազարյանն է ասել, հա, այս ծիծաղելի կարճա ժամկետ, սենց խնդիրներ առաջ հանելը, ու այդպես հրապարակի մարդկանց հրապարակ հավաքել, որ ասես գիտես 4 օրվա խնդիր եմ ես ուզում լուծեմ, ենթադրենք 4 տարվա հեռանկարով, ժողովուրդ մարդիկ մեր վրա 40 տարվա պլաններ են կազմել, հիմա մենք կարող ենք այդ մասշտաբների հասկանանք ինչա կատարվում, կարողանում ենք, հիմա ինձ թվում է կարողանում ենք։ Մի խոսքով արցախյան հարցի հետ կապված, ժողովուրդ ջան, իմ կարծիքով չի եղել արցախի հարց, եղել է Արցախ Զանգեզուր հարց, որի Արցախ բաղադրիչը մենք իմացել ենք, Զանգեզուր բաղադրիչը հիմա են Արցախում, ավելին հարևան Պարսկաստանը ավելի բարձր մակարդակով եւ ավելի խիստ է Արցախում այս հարցը, քան ստե մենք։ Այսինքն մենք որ նայենք, այո, Թոլյան, այսին չի ասում, Էրդողանին առանձին ազգուշացնում, տես, հա, ասում են Զանգեզուրին կպակ լավ չի լինելու, Պուտինին առանձին ազգուշացնում, կար տեսակետ, որ ամերիկացիներին ազգուշացնում, մի հատ էլ ու պրիտոմ զգուշացնում է այն ժամանակ, որ հավաքվել են քննարկեն Սիրիայի հարցը։ Ուրեմն հավաքվել են քննարկեն Սիրիայի հարցը, ասում հլը մի ռոպե, այս Սիրիայի հարցը, հլը մի կոմ, Զանգեզուրով նայեք, հա, մի հատ է թվիթ անում անգլերենով, արևմտյան աշխարհին, ասում են նայեք, հա, ես չգիտեմ, Բրիտանիանը, Ամերիկան, ով է, նայեք, հա, ասում է, Զանգեզուրի հարցը, ժողովուրդ ջան, ընդդիմությունը, եթե այսօր վերակենում խոսում է Լաչինից լռելով Մեղրի մասին, ձեզ մոլորեցնում է։ Վերջին հարցն եմ ուզում տալ։ Հիմա այս մեր ամբողջ զրույցից ուզում եմ այսպիսի հարց քաղել։ Հա, 2 րոպե տալիս եմ վերջին հարցով։ Վերջին հարցը ինձ թվում է շատ օգտակար կլինի ձեզ համար։ Մտավորական բժիշկ Հայկ Մանասյանի գեոպոլիտիկ ուղերձը հիմա որն է ի վերջո։ Այսքան մտքեր շարադրեցի։ Ձեր ուղերձը որն է։ Թույլ չտաք, այդպես են անելու։ Գոյություն ունի ռուս-թուրքական պայմանավորվածություն։ Մեղրի միջանցը կլինի թե ամբողջ Սյունիքի մարզը։ Թուրքերը համաձայն են, որ ռուսները դա վերցնեն իրենց, վարձով տան թուրքերի օգտագործմանը։
Սա որոշված է, սա պայմանավորված է։ Մենք ստեղից բացի վնասներից ուրիշ ոչ մի բան չունենք։ Ստեղից մենակ օգուտ կարան քաղեն այն իշխանավորները, ովքեր այս գործարքին համաձայնվեն, գան իշխանության, ու ոնց է լինում իշխանության եկածը։ Բյուջեի հավտիշն ապրում ես, ինչքան պետքա կաշարք վերցնում ես, քո անձնական, քո երեխայի, քո թոռների հարցն է։ Ոնց որտեվ այս պրոցեսը կյանքի է կոչվում։ Որպես պետություն և որպես ազգ ժողովուրդ մենք ստեղ կորցնելուց բացի ոչինչ չունենք։ Սրա դեմ մի քանի սցենար եմ մշակել, ոնց են սրա դեմ աշխատելու։ Մի խոսքով, բոլոր տարբերակները չքննարկեմ, միայն ասեմ ամենագործունը որնա լինելու։ Սրա համար գալու են, ասեն մենք ձեզ փրկում ենք։ Տեսեք Լաչինը բան, ինչպիսի վիճակում են, դավաճանը հանձնում է։ Գալու են դավաճանը լրիվ բարդելու են Նիկոլի վրա, լրիվ։ Ոնց որ հիմա բարդաց, շարունակությունն էլ են բարդելու Նիկոլի վրա։ Չեն ասելու, որ իրանք ազգային կուսակցություն 100-ամյա տրադիցիաներով հրճակված ծպտուն չեն հանում Մեղրիի մասին։ Ծպտուն չեն հանում կապիտուլացիոն փաստաթղթի 9-րդ կետի մասին, որը ի տարբերություն 8 կետերի մտնում է ՀՀ սահմանադրության լիազորության տակ և ըստ ՀՀ սահմանադրության չի կարա կյանքի կոչվի, եթե չի ուրեմն վավերացվի հանրաքվեի կամ ազգային ժողովի միջոցով։ Համազգային հանրաքվեի կամ այս ամեն ինչը իմ մեսիջը հետևյալն է. Ժողովուրդ ջան, Մեղրիի հարց են լուծում, Մեղրին հանել են Լաչինի հետ փոխանակման, կարծես թե մինչև այս պահը, սրանից չգիտեմ, հլը որ Նիկոլը թպրտալով դիմադրում է, բայց թե ներսից են ճնշումները ընդդիմադիրների կողմից։ Նայ, ես ընդդիմադիր եմ համ Նիկոլին, համ փողոցային ընդդիմությանը, բայց ավելի շատ ընդդիմադիր եմ փողոցային ընդդիմությանը։ Միանգամից ասեմ, որ հիմա դու ում կոմից ես, ես իմ կոմից եմ, ես ՀՀ Մեղրին Երևանի կենտրոնում պայթելու է, Վազգեն Սարգսյանի ասածով։ Եթե այո բանը հասնի նրան, որ Նիկոլն էլ զիջի, այո Մեղրին պայթելու է Երևանի կենտրոնում։ Թույլ կտաք մի քանի բաներ մեջբերումներ անեմ։ 92 թվականի տարեգրությունն է, Հայաստանի Հանրապետությունը նոր է անկախացել, ոչ մեկին ոչ մի բան պարտք չի, սենց կոպիտ ասած, անկախ պետականություն է փորձում կառուցել։ Հենց սկսում է 92 թվականը, դա ՍՆԳ-ն ձևավորվեց, հա, որովհետեւ մենք Ղարաբաղյան հարց ունենք, Ադրբեջանի բանակը ստանում է 4-րդ Ադրբեջանի բանակը Անդրկովկասյան զինվորական օկրուգի ամբողջ ունեցվածքը միանգամից տրվում է Ադրբեջանի բանակին։ Ի դեպ, դա լինում է ապօրինի որոշում, այսինքն ՍՆԳ-ի զենքերը պետք է բաշխվեն ՍՆԳ-ի որոշումներով, բայց ռուսները միանգամից վերցնում ու Ադրբեջանին տալիս են։ Ուրեմն տեսեք, ես միայն մայիս ամսում ասեմ ինչա, Օզալ Բուշ ապրիլի 28 քննարկվում է Նախիջևանից Մեղրին Արցախի հետ փոխանակելու հարցը։ Մայիսի 10 Թուրքիան հայտարարում է, որ ռազմական միջամտություն է անելու Հայաստանի վրա, սրա մասին հայտնում է ՀՀ ԱԳՆ-ն։ Մայիսի 11 Դեմիրել Բուշ ասում է՝ մի խփեք, չմտնեք, այսինքն Թուրքիային տորմուզ անում, բայց Թուրքիային տորմուզ անելով Նախիջևանին դեռ տորմուզ չես արել, Նախիջևանը ԿԳԲ-ի կանալներով կապվում է Մոսկվայի հետ։ Մայիսի 15-ին այս սպառնալիքների ֆոնի վրա Հայաստանը մտնում է ՕԴԿԲ, որ զենք ստանա, որ կարողանա դիմադրի, բայց Հայաստանին արդեն բզբզելով, անդած սպառնալով մցնում են ՕԴԿԲ, այն ժամանակ ԴԿԲ-ը է կոչվում, բայց դա կապ չունի։ Մայիսի 18-ին Լաչինի միջանցք, մենք վերցնում ենք Լաչինի միջանցքը, մայիսի 20-ին Նախիջևանից, ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանը հեռուստացույցով հայտարարում է, որ Նախիջևանից ուզում են մտնեն Հայաստան, ասում է, որ դա արվում է երրորդ ուժերի կողմից, Լևոն Տեր-Պետրոսյանն է հայտարարում, և ասում է, որ Հայաստանը պատրաստ է Նախիջևանի հետ պայմանագիր կազմի սահմանների, սենց ասած, անձեռնմխելիության, և փակենք այս հարցը, Հայաստանը պարտավորվում է Նախիջևանի հետ, որևից է կոնֆլիկտ չունենա։ Իհարկե դա չի խախանդացնում։ Հունիսի 19-ը ԱԳՆ-ն հրավիրում է բոլոր դեսպաններին Հայաստանում և հայտարարում է, որ Մեղրին գրավման ծրագիր կա և սահմանային զորքեր են կուտակվում։ Ավելին Տեր Պետրոսյանը TV-ով ասում է, Զանգելան Օրդուբադ կողմերից երկու կողմից հարցակում է լինելու Մեղրի վրա։ Հունիսի 20-ին Վազգեն Սարգսյանը ազգային ժողովում մտնում, ասում է, ռազմական դրություն մտցնենք, մեր սիրելի ազգային ժողովը ասում է, պետք չի ռազմական դրություն, չեղարկում է դա։ Օգոստոսի 8-ին
Ադրբեջանը վերցնում արտված շենը, օգոստոսի 9-ին Լևոն Տեր-Պետրոսյան դիմում է ՕԴԿԲ-ին, ասում է ՀՀ սուվերեն տարածք են վերցրել արտված շենը, ՕԴԿԲ խառնվի, այդ ժամանակ Ադրբեջանը ՕԴԿԲ-ի մեջ չի, ՕԴԿԲ-ն իհարկե չի խառնվում։ Այս հարցերը, որ ցենց բամենք, որ հիմա թուրքերը մտան, մենք ՕԴԿԲ-ին դիմեցինք, մենք ՕԴԿԲ-ին մի անգամ 92-ին դիմել ենք, չի խառնվել։ Օգոստոսի 14-ին ՀՀ ընդդիմությունը Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականն է պահանջում, ասում է դու լավ նախագահ չես, լավ չես թաթախվում կռվի մեջ, լավ չես գնում Ղարաբաղը մեղրի հետ փոխանակելու, իհարկե մեր ընդդիմությունը դա չի պահանջում, բայց մոտավորապես այդ է վերջում դուրս գալու։ Կարճ կապեմ, այս ամեն ինչը վերջանում է, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը, ունդեղ էլի սպառնալիքներ Թուրքիայի և Թուրքիայի կողմից, Ադրբեջանի կողմից, վերջանում է, երբ որ օգոստոսին Ելցինի հետ համաձայնվում է, որ Հայաստանում թող լինեն ռուսական ռազմաբազա, իսկ սեպտեմբերի 30-ին մենք Իրանի հետ սահմանը հանձնում ենք ռուսական սահմանապահներին։ Մինչև մենք Իրանի հետ սահմանը և Թուրքիայի հետ սահմանը չենք հանձնում ռուսական սահմանապահներին, մինչև բազային համաձայնություն չենք տալիս, Նախիջևանի կողմից և Ադրբեջանի արևմտյան շրջանների կողմից մեղրին գրավելու սպառնալիքները չեն հանգստանում։ Այստեղ դնենք բազմակետեր եւ ասենք շարունակելու։ Բազմակետեր եւ փորձենք մեր օրերի հետ զուգահեռներ անցկացնել։ Եվ էլի խնդրում եմ օրակարգում պահեք մեղրին չի փոխանակվելու ոչ Լաչինի Միջանցկի հետ, ոչ Ղարաբաղի հետ, ոչ էլ մեծ Հայքի հետ։ Մեղրին մի օր կարա պայթի Երևանում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, որ հնարավորություն տվեցիք արտահայտվեցի։ Կհանդիպենք մոտ ապագայում, առողջ եղեք։ Ցտեսություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր բժիշկ Հայկ Մանասյանը, առողջ եղեք։